Համազգային հայկարթական և մշակութային միության նախաձեռնությամբ այս տարի լույս են տեսել երկու գրքեր, որոնցում խտացված գույներով ներկայացվում են պատերազմն ու դրան նախորդած ժամանակահատվածը։ Հնչող ձայներ գրքում զետեղված են նրանց ստեղծագործությունները, որոնք վտանգի պահին գրչի փոխարեն զենք վերցրեցին և ընկան հայրենիքը պաշտպանելիս։ Հավաքագրել են կապ հաստատելով համասարանի հետ, համասարանների հետ, ծնողների հետ, փորձել են հավաքագրել բոլոր նրանց աշխատանքները, թե Արցախից, թե Հայաստանից, ովքեր մասնակցել են այս պատերազմին և ստեղծագործում էին, և արդյունքում ծնունդ է առել հնչող ձայներ գիրքը։ Հնչող ձայները արցախյան երեք պատերազմների ձայնն է, հասցեագրված աշխարհին ու մարդկությանը, որ հայ մարդու պայքարը շարունակվում է։ Այստեղ զետեղված են հենց պատերազմող մարդիկների ստեղծագործությունները, որոնք պարտադրված են եղել զենք վերցնել և իրենց կյանքի գնով պաշտպանել հայրենիքը, պաշտպանել երեխաներին, պաշտպանել հողը և ինքնությունը, մշակույթը, հայկական մշակույթը։ Գրքում կարմիր թելի պես ձգվում է Արցախը հայկական լինելու փաստը, հայի խաղաղասիրությունը, հանուն հայրենիքի պաշտպանության, հայ մարտիկի, հայ մարդու անձնազոհությունը։ Թերթում ենք գիրքը, և հայացքը ծահում է այլևս ծանոթ դարձած հերոսների նկարներով։ Ծանոթանում ես մեզ պարտադրված 44-օրյա պատերազմում խանձարուրված և ընդհատված նրանց կենսագրություններին ու հասկանում ես, որ նրանց միավորում էր հավատը, հաղթելու հավատը, վաղվա հանդեպ ունեցած հավատը, ու պայքարում էին Դավին անտեղյակ, Ցավին անտարբեր։ Համազգային հայկարթական և մշակութային միության հրատարակած հաջորդ գիրքը «Պատերազմի դուռը» հեղինակել է արցախցի գրող Վիտալի Պետրոսյանը, պատերազմից հետո սա հադրութեցի գրողի առաջին ժողովածուն է։ Համազգայինը որոշեց այս գրքով նորից ոգեշնչել գրողին, և այս գիրքը, որ հրատարակեցինք, ուզում ենք Վիտալիի համար ստեղծագործական նոր խթան հանդիսանա և նաև հավատի ճանապարհ հանդիսանա նրա համար, որ մի օր այս գիրքը ևս հանգրվան է գտնելու Հադրութի իր գրադարանում իր մնացած գրքերի կողքին։ «Պատերազմի դուռը» գիրքը ընդգրկում է 2018 թվականից մինչև այսօր կատարված իրադարձությունները, այդ բոլորն գրքում անդրադարձ կա կատարված, մի քանի բանաստեղծություններ, մոտ 10 բանաստեղծություններ ընդգրկված են իմ այս գրքից, երևակայությանս ես երկու եսերը, այդ գրքի հիմնական տպականակը մնացել է Հադրութ։ Հնչող ձայներ և պատերազմի դուռը գրքերի շնորհանդեսը կայացել է նաև համազգային հայկրթական և մշակութային միության Երևանյան գրասենյակում։ Նորայր Հովսեփյան, Դավիթ Հարությունյան, Օրլրատվական։